տակ ենք հագնվել այսօր։ Դե տակ է դրսում եղանակ այնքան ցուրտ էր, որ այսինքն 3 գիշերվանից սկսած անձրևներ էր։ Բայց շատ լավ է, ասա։ Բայց լավ է, չէ՞։ Վերջապես, վերջապես մաքուր օդ կլինի փողոցներում եւ մենք էլ մի քիչ կվայելենք գոնե աշունը, հա, թե ամառ է, դերմատիկ ձմեռն են արդեն նշում, մենք աշուն ենք նոր տեղափոխվում։ Ճիշտ է, ճիշտ է։ Այո։ Վերջապես խաշի սեզոնը կբացվի եւ մենք առիթ կունենանք գոնե խաշի սեղանի շուրջ հավաքվելու մի բաժակ բան խմելու։ Մի տարի անցավ փաստորեն դու որ խաշեր ուզում։ Չէ, ես վերջի ես միացյալ նանգնեմ ընդամենը 1 անգամ եմ խաշ կերել։ Իսկապես։ Իսկապես ու այն էլ ամառ։ Ամառով։ Այսիները լավ միացրել էին։ Այսիները ինքան էին միացրել, մեզ համար սարքել էին ցուրտ ձմեր։ Ձմեր, այո։ Փաստորեն 1985 թվականի նոեմբերի 3-ին իմ ծնվելուց ուղիղ 17 օր հետո Windows-ը սկսեց թողարկել առաջին Windows-ը։ Դու քեզ հետ քո ծնունդով ժամանակակից առաջընթաց տեխնոլոգիա բերեցիր, այո, աշխարհ։ Շնորհակալ ենք քեզ։ Այդպես է, այո, խնդրեմ, խնդրեմ։ Ես առաջարկում եմ դիտենք տեսահոլովակը, դրա հետ մեկտեղ պարենք։ Նայեմ, որովհետև բարային գեղեցիկ կատարում եմ, հետո կվերադառնանք թաղավար խաչիկի հետ միասին կշարունակենք մեր զրույցը ու կխոսենք ավելի մասն իր գործունեության մասին։ Համեցեք։ Ույամա, ույամա, սիր չունեմ դիմանա, թող կոնե մի անգամ սերստամ, չունեմ դիմանա, թող կոնե մի անգամ սերստամ, բույ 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 աման, բույ աման, Բույ աման, բույ աման, դիտեցինք, շնորհավորում ենք, Աբրահամի, շնորհավորում ենք իսկապես շատ, շատ գեղեցիկ, այո, գեղեցիկ նկարահանված էր, ես որ խոսքը փոխա, Արուսակն էլ մեր գույների, նույն գույների մեջ են հասնում, այո, այսօր անձրևոտ աշուն է, ես սիրում եմ անձրև, մենք էլ ենք սիրում, մենք էլ սիրում ենք անձրևը, որովհետև անձրևից հետո ասում են, չէ, շատ են այդ մասին ասում, եղանակը պայծառանում է, արևը դուրս գալիս, այնպես որ հուսանք, որ եթե ոչ վաղը մյուսօրը, հետո մի երկար կլինի, արևը նորից կվերադառնա, բայց լավ եղանակ է, հաճելի է։